Մի բան միանշանակ է կոտրվել, այն որ ընտանիքդ ամբողջական էր, բայց հիմա դա այլևս այդպես չէ։ Ես դա համեմատում եմ ճապոնական մի արվեստի հետ, որը կինցուգի է կոչվում։ Վարպետները շատ շատ վարպետացել են նրա մեջ, որ կարողանում են վերանորոգել կոտրված խեցեղենը։ Եվ հախճապակին կոտրվելուց հետո, երբ որ նրանք այդ բեկորները միացնում են իրար, ճաքերը ոչ թե փորձում են կոծկել կամ փակել, որ չերևա, այլ ընդհակառակը, հատուկ նյութով ընդգծում են դրանք եւ ոսկով կամ պլատինով պատում են, որպեսզի դրանք ավելի ընդգծեն։ Փիլիսոփայությունը կայանում է նրանում, որ դա քո անցյալի մասն է եւ անմիջական կապ ունի քեզ հետ, եւ հենց այդ կոտրվածքներն են, որոնք այդ խեցեղենին կամ այդ հախճապակե բաժակին կամ ափսեին դարձնում են ավելի ունիկալ։ Եթե դա վերցնենք համեմատելու մարդկանց հետ, մեր անցյալի, մեր դժբախտությունները, դժբախտ պատահարները կամ որոշակի ողբերգություններ, դրանք մեր պատմության մի մասն են։